Բարելույս եւ բարի գալուստ հրապարակ։ Ինչպես հայտնի է, հրապարակը սկսվում է այս պատշգամբում։ Այսօր մեր առավոտյան ժողովի հիմնական մասը նվիրված էր իմ ունքերին, թե ինչու եմ ես այս փոքրիկ հաղորդման ընթացքում այդքան խաղում ունքերով, ոչ ոք չի հասկանում, եթե անկեղծ ես նույնպես չգիտեմ։ Իսկ եթե ավելի լուրջ, ապագախավոր թեման օրվա իհարկե Սերժ Սարգսյանի ասուլիսն էր։ Այն ամփոփելու է Վահե Մակարյանը իր հրապարակ օրաթերթին Յութում և հրապարակ ԵՄ-ում։ Ինձ մոտ մի հարց առաջացավ, այս անգամ մեկը հաստատ, ոչ ավելին, բայց մինչ այդ ուզում եմ ռեպլիկով անդրադառնալ ձեր նախորդ խոսքին, որ ասում եք հնարավորություն ունեցել են ձեզ հարց ուղղելու, ուղղակի ուզում եմ իմ անունից և շատերի անունից ասել, որ ես և իմ լրատվամիջոցը, նաև այստեղ գտնվող իմ կոլեգաները շատերը 10 տարի շարունակ ձեզ ուղղակի հարց ուղղելու հնարավորություն չեն ունեցել, ինչը կարծում եմ լավ չէր։ Վերջի մի քանի օրը շատ բուրըն քննարկումներ են տեղի ունենում, թե ինչու է Արցախի Հանրապետության նախագահի Արայք Հարությունյանի խոսնակը այդքան կոպիտ պատասխաններ։ Այդ քննարկումների շարունակությունը փորձում է վերցանել Լուսինե Շահվերդյանը հրապարակ օրաթերթում և հրապարակ ԵՄ-ում։ Հրապարակի լրագրող Էդիկ Անդրեասյանը ոչ միայն իդեալական քաղաքական վերլուծաբան է, այլև պարզվեց շատ տաղանդավոր հաղորդավար է։ Նրա հաղորդումը կարող եք դիտել Հրապարակ TV-ում։ Բարև ձեզ, Հրապարակ TV-ի սիրելի ակնդիրներ։ Հաղորդաշարը խոստանում է լինել լուրջ քաղաքական թեմաների վերլուծություն և զրույց։ Չգիտեմ, թե ինչպես է հրապարակի լրագրողներին հաջողվում առաջինը իմանալ հարուցված քրեական գործերի մասին, բայց դա փաստ է։ Կարեն Մարտիրոսյանին հաջողվել է պարզել, որ Ագրարային համալսարանի ռեկտորի դեմ նյութեր են պատրաստվում և պատրաստվում է քրեական գործ հարուցել, մանրամասները Կարենի նյութում։ Հրաժեշտից առաջ մի փոքրիկ գաղտնիք բացեմ ձեզ համար, որի մասին տեղյակ չեն անգամ հրապարակի լրագրողները։ Մենք փորձելու ենք այս հաղորդման շրջանակներում խոսեցնել մեր լրագրողներին, որ իմանանք, ինչպես են նրանք պատրաստում իրենց նյութերը, այնպես, որ հաջորդ հաղորդումը պատրաստում է լինել անակնկալներով լի։ Եվ այսպես, որպեսզի ամեն օր չկրկնվեմ, մեր հաղորդումների մասին կարճ և համառոտ։ Դեռ 3 տուգանային հրապարակ խմբագրում է Արմինե Օհանյանը և հրապարակը սկսվում է պատշգամբից։ Հրապարակ TV-ում ամեն օր։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, նույն տեղում, նույն ժամին, նոր նյութերով, հույսով եմ նոր ֆորմատով։ Հաջողություն։ Լավ է։ Բոլի լիմենյա։ Մարսեցինք։ Անոնս տամ։ Չէ, Կարենի։ Այսօր այդ կներեք։